Երկիչ Արամեի կինը երգչուհի բլոգեր Անա Թովմասյանը մշտապես ակտիվ է իր Instagram-յան էջում։ Նա հաճախ է հրապարակում նրանում, ցույց տալով իր առօրյան իր պատրաստած ուտեսներն, ինչպես նաև ժամանակ առ ժամանակ կիսվում է իր լուսանկարներով և հպարտանում իր սլացիկ մարմնով։ Այս անգամ ևս Անան պարտեցել է իր գրանցած արդյունքով, իր գեղեցիկ կազմվածքով և մարզված սեքսուալ մարմնով։ Նշենք, որ Արամեն և Անան այս տարի կնշեն իրենց ամուսնության 10 տարին։ Զույգը 2 երեխա ունի՝ Անան, Մարիամ և Մարատը։ Նրանք այդ հայտնիներից են, ում գործնեությունից զատ նաև հետաքրքրում է անձնական կյանքը, և առհասարակ նրանք սիրված են հանրության կողմից։